Նման ձևաչափով եւ կազմով հանդիպում կազմակերպելու հնարավորությունը Արցախի համար արդեն իսկ ձեռք բերում է։ Այդ համոզմունքը ընդհանուր էր խորհրդակցության մասնակիցների համար։ Հանքարդյունաբերությունը, որը երբեք վճռորոշ դեր չի ունեցել Արցախի կյանքում, այսօր ոչ միայն զարգանալու իրական հիմքեր ունի, այլև մոտ հեռանկարում կարողանալու է լուրջ ներարկում ապահովել երկրի սոցիալ-տնտեսական կյանքում։ Սա վերջին շրջանում տարբեր մակարդակներում իրականացված ակտիվ աշխատանքների արդյունքն է։ Հանքարդյունաբերության ոլորտը մեր տնտեսության ամենաերիտասարդ, բայց ռազմավարական ու հեռանկարային ճյուղերից է, որոն ունի խոստումնալից հնարավորություններ դառնալու տնտեսության շարժիչ ուժը և զբաղվածության կարևոր աղբյուրներից մեկը։ Եվ պատահական չէ, որ այս ոլորտը դարձել է տնտեսության ամենաարագ աջող հատվածներից մեկը և արդեն իսկ ապահովում է արդյունաբերական արտադրանքի մոտ 30%-ը, պետական բյուջեի ընդհանուր մուտքերի ավելի քան 11%։ Արցախի երկրաբանական ֆոնդում հաշվառված են օգտակար հանածոների 285 հանքավար, Երևակում եւ հանքայնացման կետ, որից 83-ը մետաղական, 197-ը ոչ մետաղական եւ 5-ը վառելիքային։ Ներկադրության ոլորտում իրականացվում է հետախուզման, ուսումնասիրության եւ արդյունահանման 78 ծրագիր, որից 13-ը մետաղական են, 63-ը ոչ մետաղական, իսկ 2-ը վառելիքային։ Իրականացվող ծրագրերից 64-ը հանքարդյունահանման գծով են, որից 2-ը մետաղական են, 62-ը ոչ մետաղական։ Ուսումնասիրության գծով գործում է 14 ծրագիր, որից 11-ը մետաղական, 1-ը ոչ մետաղական եւ 2-ը վառելիքային։ Արցախի նախագահի ելույթում ներառված թվերի տակ բնական պաշարներն են սփռված հանրապետության բոլոր շրջաններում, ընդ որում հենց այդ պաշարների առկայության փաստը արդեն աննախադեպ մեծացրել է ներդրողների հետաքրքրվածությունը Արցախի անգամ ամենահեռավոր բնակավայրերից շատերի նկատմամբ, թե հարավում եւ թե հյուսիսում։ Առաջընթաց կա նաև ոլորտի կառավարման և համապատասխան միջավայրի ապահովման ուղղված քայլերի մասով։ Ձեռքբերումների հիմնական մասը 2012 թվականին է գրանցվել, հստակեցվել են ոլորտում պետական մարմնի գործառույթները, հիմնադրվել նոր մասնագիտական ուղղվածություն ունեցող կառույցներ։ Հիմնադրվել են պետական երկրաբանական էքսպեդիցիան, երկրաբան ընկերությունը, որը զբաղվում է դաշտային և հորատման աշխատանքներով, հիմնականում պետպատվերի շրջանակներում, ապագա ծերունների հասարակական հիմնադրամը, որի աշխատանքներն ուղղված են Արցախի ունեցած բնական պաշարների հայտնաբերմանն ու գնահատմանը, ինչ նաև ապագայում պետք է օգտագործվի կենտրոնական լաբորատորիան, երկրաբանության և օգտակար հնածոների թանգարանը։ Այս ամենին զուգընթաց քայլեր են արվում ոլորտը պահանջվող մասնագետներով ապահովելու ուղղությամբ ոչ միայն հրավիրված, այլև հենց տեղում պատրաստված կադրերի հաշվին։ Նաև տեղեկատվական բազան է աստիճանաբար ամբողջականացվում, հավաքագրվել և թվայնացվել են տարբեր ժամանակներում Արցախում իրականացված երկրաբանական հետազոտությունների արդյունքները ներկայացնող փաստաթղթերը։ Արցախի բարձրաստիճան պաշտոնյաները շնորհակալությամբ են նշում ոլորտի ձեռքբերումներում անուրանալի է Մոսկվայից հենց այդ առաքելությամբ Արցախ ժամանած Գրիգորի Գաբրիելյանցի ներդրումը։ Պետական սեկտորի ակտիվությունը համարժեք է արձագանքել մասնավոր հատվածը, եթե տարիներ շարունակ Արցախում հանքարդյունաբերության ոլորտում երևում էր միայն մեկ անուն Best Metals-ը, ապա այսօր հանդիպմանը ներկայացել էին հենց արցախյան կամ այստեղ գործող մոտ 1 տասնյակ կազմակերպությունների ներկայացուցիչներ՝ Gold Star, East West Global Mining Inc., Gigament Plus, Energia Plus և սա դեռ ողջ շարքը չէ։ 2012 թվականին ընդդեմ օգտագործման բնագավառում լիազոր մարմիններ ներկայացվել 26 հայտ, որի քննարկման արդյունքներով տրամադրվել է 25 լիցենզիա, որից հանքարդյունահանման գծով 12 հատ, երկրաբանական ուսումնասիրման գծով 13 հատ։ Յուրաքանչյուրը իր ձեռքբերումներն է ներկայացրել Արցախի տարածքում պղնձի, մոլիբդենի, ոսկու, արծաթի եւ այլ մետաղների հանքավայրերի որոնումները շարունակվում են, նաեւ ոչ մետաղական հանածունների մասով են թվերը տպավորիչ, ոմանց ակնկալիքները արդարացել են, ոմանք դեռ շարունակում են որոնումները։ Gold Star-ը 2012-ը լավ լուրերով է ամփոփել, արդեն հասցրել են Քաշաթաղի հարավում մոտ 10 կիլոմետր ճանապարհ անցկացնել, վարչական եւ կենցաղային շենքեր կառուցել, տարվա կեսերին էլ կսկսեն հանքավայրի շահագործումը։ 2013 թվականը բարի լուրերով է սկսել Արցախի հանքարդյունաբերության ոլորտի ամենահին ներկայացուցիչը։ Best Metals-ի ղեկավարը վստահեցնում է, Կաշենի հանքավայրում ավելի քան 41 միլիոն տոննա հանքաքարի պաշարների հաստատումը արդեն ընթացքի մեջ է։ Ինչպես պետական, այնպես էլ մասնավոր հատվածում ջանքերի արդյունքները Արցախի նախագահը գնահատում է, նաև ոլորտում պետական քաղաքականության հետագա ուղղվածությունն է ներկայացնում։ Հանքարդյունաբերության ոլորտի հետագա զարգացման նպատակով կարևոր եմ համարում մի շարք միջոցառումների իրականացումը, ուղղված ընդերքի ռեսուրսային և տնտեսական ներուժի գնահատմանը, օգտակար հանածոների հանքավայրերի որոնման և հետախուզմանը, փորձակնությունների իրականացման համար ժամանակակից սարքավորումներով հագեցած լաբորատորիաների ստեղծմանը, ընդերք օգտագործման բնագավառի օրենսդրական դաշտի կատարելագործմանը։
կվերանայվի հանքարդյունաբերության ոլորտում լիցենզիայի տրամադրման կարգը։ Պետական մարմինը հետամուտք կլինի, որ նախատեսող ուսումնասիրություններն ու հետազոտությունները հստակ ժամկետներում իրականացվեն։ Մյուս կողմից մետաղական հանածոների հետ առանձնահատուկ ուշադրության է արժանանալու նաև ոչ մետաղական, հատկապես շինարարության համար պահանջվող հանածոների արդյունահանումը, նպատակ ունենալով ոչ միայն արտահանումը ավելացնել, այլև ներմուծման ծավալները կրճատել, հաշվի առնելով փաստը, որ ներմուծման ծավալներում զգալի կշիռ ունեն հենց շինանյութերը, որոնց զգալի մասը հնարավոր է հենց Արցախում հայթայթել։ Անուշադրության չեն մատնվելու նաև բնապահպանական խնդիրները։ Բակո Սահակյանը հերթական անգամ այդ արդիվ պետական մոտեցումն է ներկայացնում։ Հանքարդյունաբերության զարգացումը կարող է և պետք է ընթանա բնօգտագործման և շրջակա միջավայրի պահպանության նորմերի խստիր պաշտպանությամբ։ Եվ ընդերքը, և բնությունը Արցախի հարստությունն են, և մեկի զարգացումը չպետք է լինի մյուսի հաշվի։ Նորար Հովսեփյան, Մհեր Մկրտչյան, Սամվել Սայան, օր